Շնորհակալ եմ շատ Global Innovation Forum-ի հարգելի կազմակերպիչներ, հարգելի հյուրեր, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել մեր այսօրվա խոսնակներին հետաքրքիր ելույթների համար և ասել, որ ողջունում եմ Global Innovation Forum-ի անցկացումը Հայաստանի Հանրապետությունում, ինչու եմ շատ կարևորում նման միջոցառումների անցկացումը, կարծում եմ, դա շատ կարևոր է մարդու և տեխնոլոգիաների հարաբերությունները կարգավորելու և զարգացնելու առումով։ Ընդհանրապես ամենասկզբից առաջին ինդուստրիալ հեղափոխության հենց մեկնարկի օրերից արձանագրվել է մարդու վախը տեխնոլոգիաների նկատմամբ։ Եվ երբ հայտնվում էին առաջին հաստոցները, որոնք գալիս էին փոխարինելու մարդու աշխատանքը ինչ-որ չափով, արհեստավորները, որոնք այդ ժամանակներում բավականին ազդեցիկ տնտեսական խավ էին, մտնում էին մանուֆակտուրաներ և ջարդուփշուր էին անում հաստոցները, ունենալով առաջին հայացքից մի շատ լեգիտիմ մտահոգություն։ Մտահոգությունը հետևյալն էր, եթե այն աշխատանքը, որը անում ենք մենք մարդիկ, պիտի անեն հաստոցները, ինչ պիտի անենք հետևաբար մենք և ինչով պիտի զբաղվենք հետևաբար մենք և ինչով պիտի ապրենք մենք։ Բայց ժամանակը բերեց մի հետաքրքիր իրողություն։ Պարզվեց, որ երբ որ մարդու ձեռքերը շատ թե քիչ ազատվում են, իրականում առաջին հերթին ազատվում է մարդու միտքը և այդ միտքը նոր տարածքներ գրավելու հնարավորություն է ունենում։ Եվ հետևաբար տեխնոլոգիաների զարգացումը առաջին հերթին մտածողության զարգացում է, որովհետև նոր մտածողությունը բերել է նոր տեխնոլոգիաներ, նոր տեխնոլոգիաները հանգեցնում են նոր մտածողության, այդ նոր մտածողությունը իր հերթին բերում է նոր տեխնոլոգիաներ և այդպես շարունակ։ Եվ հետևաբար, երբ որ մենք ասում ենք ինովացիա, առաջին հերթին նկատի պիտի ունենանք մտքի ինովացիա, մտածողության ինովացիա, որը և իրականում փոխում է աշխարը, որովհետև շատ դեպքերում ինովացիա ասելով, տեխնոլոգիաներ ասելով, մարդիկ հասկանում են կոնկրետ առարկաներ, գործիքներ կամ նույնիսկ ծրագրեր, բայց իրականում ինովացիան տեղի է ունենում մեր մտածողության մեջ, զարգանում է իրականում մարդու միտքը և այդ բոլոր ֆիզիկական և նույնիսկ ոչ ֆիզիկական IT արտադրանքները, դրանք մարդու մտքի արգասիք են։ Եվ հետևաբար այսօր ամենակարևոր հրատապ հարցերից մեկը կապված է արհեստական բանականության հետ և այդ նույն վախերը բնականաբար առաջանում են արհեստական բանականության զարգացման հետ, բայց տեխնոլոգիաների պատմությունը մեզ հույս է տալիս, որ արհեստական artificial intelligence, հետաքրքիր է մոռացա հայերեն, արհեստական բանականություն, արհեստական բանականության զարգացումը մարդու միտքը կազատի այնպես, ինչպես ժամանակին առաջին ինդուստրիալ հեղափոխության ժամանակ ազատվեցին մարդու ձեռքերը և դրա արդյունքում միտքը։ Եվ այն մտավոր աշխատանքի մի մասը, որը կանի արհեստական բանականությունը, տարած կազատի, որպեսզի մարդու մտածողությունը, մարդու միտքը, մարդկային բանականությունը նոր ուղություններ հայտնաբերի և նոր տարածքներ նվաճի, խորանալով մարդու օրգանիզմի և էության մեջ և խորանալով դեպի տիեզեր։ Եվ ես շատ կարևոր եմ համարում, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես մենք կարողանանք հաղթահարել վախերը
ոչ միայն տեխնոլոգիաների նկատմամբ, այլև մեր բոլոր վախերը, որովհետև թերևս վախը այն ամենակարևոր գործոնն է, որ միշտ ամենուր, ամենտեղ խոչընդոտում է զարգացումը, խոչընդոտում է առաջընթացը, խոչընդոտում է հաղթանակի հասնելու մեր ձգտումը։ Եվ ես հույս ունեմ, որ գլոբալ ինովացիոն ֆորումի անցկացումը Հայաստանի Հանրապետությունում Հայաստանին, Հայաստանի ժողովրդին, հայ ժողովրդին եւ ընդհանրապես մարդկությանը կոգնի հաղթահարել եւ կառավարել գլոբալ վախերը, եւ սա կլինի թերևս ամենակարևոր արդյունքը, որին մենք պիտի ձգտենք ոչ միայն այսօր, այլև ընդհանրապես առաջիկայում, եւ ես հաջողություն եմ մաղթում գլոբալ ինովացիոն ֆորումին։ Տեխնոլոգիան տեխնոլոգիա, հարգելի ներկաներ, բայց ես ձեր թույլտվությամբ ուզում եմ անել մի հայտարարություն, որը կապված է մտածողության ամենասկզբնական եւ ամենաավանդական կերպի հետ, եւ ես այդ հայտարարության համար ուզում եմ անել, անելուց առաջ ուզում եմ բեմ հրավիրել Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանի եւ ՖԱՍ հիմնադրամի հիմնադիր տնորեն Արմեն Օրուջյանին, խնդրեմ պարոն նայ։ Իսկ հայտարարությունը հետևյալն է, մեր կառավարությունը մի շատ ամբիցիոզ ծրագիր է մշակել, որը պիտի իր գագաթնակետին հասնի 2020 թվականի հոկտեմբերի 10-ին, եւ այդ օրը մենք պլանավորում ենք Հայաստանի Հանրապետությունում տնկել 10 միլիոն ծառ 10-րդ ամսի 10-րդ օրը, որը կխորհրդանշի 10 միլիոն հայության միասնությունը Հայաստանի պետականության, Հայաստանի Հանրապետության շուրջ եւ Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալություն մեծագույն պան վարչապետ, սա ոչ միայն նոր գաղափար է ամբողջ հայության միավորման համար, սա նաև մեր քայլն է համաշխարհային բնապահպանական խնդիրների լուծման ուղղությամբ, եւ այս քայլով մենք ուզում ենք նաև կոչ անել համաշխարհային հանրությանը վերցնել եւ շարունակել այս մարտահրավերը եւ պայքարել գլոբալ բնապահպանական խնդիրների, կլիմայական փոփոխությունների եւ այլ հարցերի շուրջ։ Այսքանը, շնորհակալություն։ I just want to add, for those of you who needed to hear it in English, 2020, 10-10-10, October 10th, 2020, we're going to plant 10 million trees in Armenia. And in order to make sure that these trees survive on the 11th of October, our organization, we're going to work very closely with the Minister of Environment to find technological solutions to protect, to maintain, and to safeguard forests. So science is going to go into environment as well. We're very thrilled. I believe we have small gifts for you. Do we have the gifts for everyone? Yes? No? It's coming? Not coming? Terrible organizing. I'll have to speak to the CEO of the organization who's putting this together for this. But I think it's coming from all the sides, if I'm not mistaken. We're going to have small plants for everyone here who's present for you to do the honors and plant the first trees right after the event is over. Yeah, really exciting announcement, yes?